Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Ջրի հերթական թողարկումն է բարձրացի։ Հունիսի 16-ից ծրամենյա շաբաթաթերթին 45-րդ համարը։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի հերթական նիստը հունիսի 16-ից Ռեմոն Ռուբեն Ֆերբերյանի մարմարներուս գրակը քիրքը։ COP29-ը տեղի ունենալու երկրի մեջ, որտեղ կլիմային առելի վնաս կհասցվի, խախտվին ընդդիմադիր հայացքները գրող քաղաքացիներու իրավունքներն ու ազատությունները։ Հարգանքի ընդրու Կոմիտասին ծննդյան 115-ամյակին արդիվ Անդրանիկ Օզանյանի մարտական թուրը կցուցադրվի Հայաստանի պատմության թանգարանի մեջ։ Հայկական ֆուտբոլին ապագա աստղը չեխական Սպարտային մեջ 15-ամյա Ավետ Կասպարը վրայային ֆուտբոլային ակումբին մեջ։ Վերջնամին ամսագին 45-րդ համարին շապիկը տեղ կգտնե Հրանտինքին լուսանկարետին քաղաքոս թերթին հիմնադիրն ու երկար դարիներու խմբագիրներ։ Հանյեղաձի անկախ լրագրող հաճախ խախտելով Թուրքիայի մեջ ընդունելության սահմանները երկրի մեջ, որտեղ տափուները հազվադեպ կխախտվին, անցուցաբերած է բացառիկ խիզախություն ինքնարդայդումին ոլորտին մեջ եւ ատալ պատճառը գրավեց մեծ ուշադրության։ Տինք ենթարկված է Ալաձանքի մամուլի մեջ եւ դատական պահանջներ ու թուրքականությունը վիրավորելու մեղադրանքով, որը թուրքական օրենսդրության կհամարվի անօրինական։ Կարելի է պնդել, որ անորմալ մեծ մասամբ բարմոված է մամուլի մեջ երկար շարունակական սևացմամբ։ Հատված նշանակությունը կնկատարվեց Միա TV-ի ցանկը։ 26 սեպտեմբեր գայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստը։ Նիստի ընթացքում խոսքի եւ օրակարգի ներկայացումը գադարեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նիլի Հարությունյան, ով ողջունեց ներկաները եւ կարեւորեց ասհանդիպումը Արևմտյան Հայաստանի Հանրապետության ընթացիկ հարցերու եւ ապագա ծրագրերու քննարկման տեսանկյունել։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության սեպտեմբերյան վերջին պաշտոնական միջոցառումը, որը տեղ ունեցավ 26 սեպտեմբեր, նիստի երկրորդ հատվածը քննարկվեցան շարքման ընթացիկ հարցեր, որոնք վերաբերեին Արևմտյան Հայաստանի քաղաքական եւ թիվանագիտական գործողությունները։ Մասնավորապես շեշտադրվեցան միջազգային հարթակներու վրա Արևմտյան Հայաստանի իրավունքներու պաշտպանության հարցերը, նոր նախագիծերու եւ ծրագրերու մշակումը, որոնք նպաստեն ազգային շահերու ռազմավարությանը։ Իմ արմատներուս գրակը քիրքը, որը հեղինակն Ռեմոն Ռուբեն Ֆերբերյան կանդադառնա հայ ժողովրդի հարուստ պատմությանը եւ ինքնությանը, ինչպես նաեւ անոնց ազգային ցկտումները։ Ազգործը կընդգրկի փանաստեղծություններ եւ մտորումներ, որոնք խորապես կվերլուծեն Արևմտյան Հայաստանի կարեւորությունը, շեշտելով հայերու եւ ինձ նախնյաց հայրենիքին միջև արկակապը։ Ֆերբերյանի քիրքի մեջ գարդայտի հայ ժողովրդին բայկարը եւ թիմադրությունը, հատկապես հայերու դեմ իրականացված ցեղասպանությունը փխող պատմական ցավերը։ Հանհայ ժողովրդի իրավունքների վերականգնման կարևորությունը կներկայացնեմ միաժամանակ պահանջելով ճանչնալ ցեղասպանության փաստը, ինչպես նաև վերադառնալ հայոցային տարածքները, որոնք ժամանակավորապես կգտնվեն նոտարին լծին տակ, մասնավորապես Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմեն։ Ազգիրքը կարևորի շեշտում է պատմական վերքերու մասին, որոնք կգրե հայ ժողովուրդը, սակայն նաև հույսի եւ ուժի աղբյուրը, որը կփաթե ճանապարհ դեպի ապագա, որտեղ հայերը կարողանան վերականգնել իրենց պատմական իրավունքները եւ ինքնությունը։ 25 սեպտեմբեր կլիմայի փոխության եւ մարդու իրավունքների պաշտպանության վերաբերյալ գլոր սեղան քննարկումի անցկացված Փակվինի մեջ կանալի COP29-ի ընթարաջ։ Միջոցառումը կազմակերպած է Կարնեգի կորպորացիա նախագահ Լուիս Ռիչարդսոնի ու Ավլորա նախաձեռնության համահիմնադիրն ու Բարաֆեյանի, The Time-ի կազմակերպության ղեկավար Լեհա Սելինգմանի եւ Ունիվելվերի նախկին դլորեն Փոլ Փոլմանի աջակցությամբ։ Գլոր սեղանի մասնակիցները մտահոգված են, որ Կոպեղինակավոր համաժողովը վստահված է Փակվին, երբ նախորդ տարի հայաթափեցավ Արցախը, իսկ Իլհամ Ալիևի ռեժիմը կշարունակի հայ պատանդներ բահիլ։ 3 սեպտեմբեր 26-ին ժամը 15:00-ին Կոմիտասի անվան սփոսայգի բանթեոնին մեջ հարգանքի դուրս մատուցվեցավ Կոմիտասի ծննդյան 155-ամյակին արթիվ։ Այսօր մասին հայտնազեն կրթության, գիտության, մշակույթի սպորտի նախարարութենի, այնուհետև փացվեցավ Փարիզյան հանդիպումներ խորագիրը կրող ժամանակավոր ցուցահանդեսը Կոմիտասի թանգարան ինստիտուտի մեջ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության աջակցությամբ եւ ֆինանսավորմամբ։ Արևելյան Հայաստանի պատմության թանգարանի մեջ Անդրանիկ Օզանյանի ծննդյան 160-ամյակին ընթարած ծրուփ ծառանունը կհիշվի դարեդար խորագիրով ժամանակավոր ցուցադրության բացման առողությունը գայացավ։ Անդրանիկին կնոջ ժառանգներ Սեթա եւ Գրիգոր Տիգրանյանները, զորավար Անդրանիկին պատկանող տասնյակնոր ցուցանմուշներ, աթիվո մարտական թուրը, հերոսին Մազափունջը, որը դա նշանակ որպես մասունք բահազի անոր կինը, լուսանկաներ, փաստաթուղթեր եւ անձնական իրեր նվիրապելեցին թանգարանը։
Արևելյան Հայաստանի ֆուտբոլի միջազգային 7 տարեկաններ պատանեկան հավաքականի անդամ 15-ամյա ֆուտբոլիստ Դավիթ Կասպարով դարձած է չեխական Սպարտակում պատանեկան թիմին անդամ։ 22 ապրիլին նախքանի մամես փոթաշրջանը անցած, իսկ 28 հուլիս Սանդոր ընդունած են ակում, ֆուտբոլիստը ծնած է 2008 թվական 28 սեպտեմբեր Երևանի մեջ։ Հայաստանի ֆուտբոլին հավաքականի հայտնի դարբասապահ Գևոր Կասպարովը ին որդին է, ֆուտբոլի նկատմամբ սերը փոխանցված է հորեն։ Դեր մանկութենը 6.5 տարեկանեն ավեց 20-ը մարզպետ տարբեր ակումբներում էր խաղացած է բանանցի ապարարտուի մանկապատանեկան թիմերու մեջ։ Եղբայրը Քորը նույնպես մասնակցած է մանկապատանեկան թիմերու խաղերը, սակայն Երևանի Պետական համալսարանի գինսաքիմիայի բաժնը ընդունվել են երկ թողած է ֆուտբոլը։ Ավետը նաև Հայաստանի միջև 17 տարեկաներու պատանեկան հավաքականին անդամ է 0-ին հոկտեմբերը մասնակցելու է Սլովենիայի Վրաստանի Լիհաստանի թիմերու հետ խաղերուն։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարյավ։